Группа компаний «Ташир». Все грани бизнеса. Օրվա իրադարձությունների ամբողջական պատկերը պարզ է, եթերում մոլորակ լրատվականն է, բարև ձեզ։ Այսօր կրթության և գիտության նախարարն է Լոռիում։ Արմեն Աշոտյանը եղել է արդեն վերանորոգված Վանաձորի տարածաշրջանային պետական քոլեջում, անցել մասնաշենքերով, ապա նաև Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտում մասնակցել է գիտխորհրդի նիստին։ Այցի մանրամասները Սարգիս Գոքորյանի տեսանյութում։ Բարձրագույն կրթության ոլորտում կոռուպցիայի մակարդակի շոշափելի նվազեցումը կրթության և գիտության նախարարության գերակա խնդիրներից մեկն է։ Կրթության և գիտության նախարարությունը խնդիր ունի նաև մարզերի համաչափ զարգացման համատեքստում բարձրացնել կրթական ծառայությունների որակը։ Որակ և կրթական կարիքների բավարարում բոլոր այն երեխաների համար, որոնք ունեն այդ կրթության իրավունքը, եւ մենք պարտավոր ենք մեր բոլոր երեխաներին ներառել կրթական համակարգի մեջ, յուրաքանչյուրին տալով իրեն համապատասխան կրթություն եւ դաստիարակություն։ Կրթական համակարգի ապակենտրոնացումը տեղին է, թե ոչ, Արմեն Աշոտյանը դժվարանում է պատասխանել։ Համայնքները պատասխանատու են մանկապարտեզների համար, մարզպետարանները դպրոցների, կրթության եւ գիտության նախարարությունն էլ մնացած կրթօջախների։ Կառավարման համակարգը նույնպես պետք է առավել արդյունավետ դարձնել, նախարարը դժվարություն կանխատեսում։ Մենք պարտավոր ենք ձեռնարկել քայլեր, որոնք գուցե որոշ մարդկանց շահերին դիպչեն։ Հերթական մարզային այցի շրջանակում կրթության և գիտության նախարարը ծանոթացավ կառավարության համար գերակա ծրագրերի կատարման ընթացքին, եղավ Լոռու մարզի մի քանի համայնքների մեծ ու փոքր կրթօջախներում, նախակրթարանների բացում, ավագ դպրոցների գործունեության ծրագիր, ներառական կրթության զարգացում, մասնագիտական կրթություն և այլն։ Կատարված աշխատանքները գոհացնում են նախարարին, անելիքները պարզ են։ Սարգիս Գոքորյան, Վազգեն Մինասյան, Մոլորակ։ Նախարարը եղել է նաև Ալավերդի քաղաքում, այս մասին էլ պատմում են Ալավերդում մեր գործընկերները։ Ալավերդու Ստեփան Շահումյանի անվան համար 5 ավագ դպրոցում հյուրընկալել են Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանին։ Դպրոցի աշակերտները նախարարին ողջունեցին իրենց ելույթներով։ Նախարարն Ալավերդում էր մասնակցելու դպրոցում գործող նախակրթարանի բացման հանդիսավոր արարողությանը։ Նախակրթարանն անվճար հիմունքներով գործում է սեպտեմբերի 1-ից և ունի 23-20, այն հագեցած է անհրաժեշտ գրականությամբ ու գույքով։ Երկու դաստիարակ ունենք, բայց երբ որ ֆինանսավորումը արդեն կլինի, նոր կարծում եմ արդեն երկի ուսուցիչ կունենանք, ֆիզկուլտուրայի և մեծ հիմնարկություն կդառնա, դե որպես ավագ դպրոց մենք մարում ենք մեր հիմնական դասարանները, բայց նախակրթարանը կարծում եմ դպրոցին բավականին օգուտ կբերի, օգնություն կլինի։ Համար 5 ավագ դպրոցում գործող նախակրթարանի սաներից 6-ն Ալավերդի են գալիս Ծաղկաշատ համայնքից, գյուղից քաղաքացնելը մեծ դժվարությունների հետ է կապված, ճանապարհը երկար է, ճանապարհածախսներ շատ, ասում են ծնողները։ Նախարար Արմեն Աշոտյանը խոստացավ երեխաների թվի ավելացման դեպքում գյուղում նույնպես նախակրթարան բացել։ Ստիպված 19 կիլոմետր հեռավորությունից գալիս ենք այստեղ, մեր երեխաներին նախակրթարան կվարկեն։ 2012-ի ամռանը համար 5 դպրոցի նախակրթարանի տարածքը վերանորոգվել է։ Դպրոցն ու հատկապես մարզադահլիճը նույնպես վերանորոգման կարիք ունեն։ Խնդիրը նախարարին ներկայացրեց դասանի աշակերտուհիներից մեկը։ Ապագայում ընկալած դպրոցների համար նորից մեծ գումարներ են գնելու, երևի տարածաշրջանում որտեղ ամենակարևոր դպրոցը։ 12-րդ դասարանցիները նախարարի հետ խոսեցին նաև իրենց ապագայի հետ կապված ծրագրերի մասին, ասացին նաև, որ այսօր իրենց դպրոցում դասագրքերի պակաս կա։ Կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը խոստացավ լուծել այս խնդիրը։ Արդեն 4-րդ տարին է հիմնական կրթությունից բացի համար 5 դպրոցում նաև ներառական կրթություն է իրականացվում։ Ներառական կրթությամբ դասարանի ուսուցչուհին նախարարին պատմեց, որ ֆիզիկական և մտավոր տարբեր խնդիրներ ունեցող երեխաները այստեղ ուշադրության պակաս չեն ունենում։ Այսպիսի երեխաներին մենք դասարանում պարապում ենք և ուշադրության չեն բաժանացրել, նրանք մնացել են ստվերում, իսկ հիմա սրանք առաջին գծում են բոլորի ուշադրության կենտրոնում։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Ալավերդի մոլորակ լրատվական։ Հիմա մտքով մի քիչ ավելի հետ գնանք։ Վաղը հոկտեմբերյան հեղափոխության 95-ամյակն է։ Հայաստանի կոմունիստական կուսակցության Վանաձորի գրասենյակի քարտուղար Անդրանիկ Խուկասյանն այս առիթով հրավիրել էր լրագրողներին։ Կոմունիստն ավելի շատ խնդիրներից է խոսել։ Իմ գործընկերն օրինակ պարզել է, որ կոմունիստները անկախության հետ հույսեր չեն կապում։ Խուկասյանը վստահ է, որ 2017 թվականին բոլորս կրկին ապրելու ենք խորհրդային Հայաստանում։
Նոյեմբերի 7-ին լրանում է հոկտեմբերյան սոցիալիստական հեղափոխության 95-ամյակը։ Այս առիթով կոմունիստական կուսակցության Վանաձորի գրասենյակի քարտուղար Անդրանիկ Ղուկասյանը մամուլի ասուլիս էր հրավիրել։ 1922 թվականին ձևավորված կուսակցությունն այսօր բազում հարցեր ունի։ Խնդիրների խնդիրն այն է, որ առաջիկա նախագահական ընտրություններին մասնակցելու համար համապատասխան ֆինանսավորում չկա։ Այս համար որպես կուսակցություն շատ դժվար է այդ գումարը գտնել, հարգելի ինկերներ ջան։ Շատ դժվար է։ Եվ սա կոչվում է մարդու իրավունքների խախտում, սովետական միության փլուզումից հետո առաջին հենց ընտրությունների ժամանակ, եթե շատ լավ հիշում եք, մարդիկ կային, որոնք նույնիսկ թաշկինակ չունեին, որ քիթները սրբեին, առանց մի կոպիտ եմ ասում, բայց ճիշտ եմ ասում, առանց մի գրավի մասնակցեցին ընտրությունների։ Մինչ կուսակցությունը նոյեմբերյան համագումարին որոշում կկայացնի մասնակցել ընտրություններին, թե ոչ, Կոմկուսի քարտուղարը վստահ է, 2017 թվականին կուսակցության 100-ամյակը նշելու են Խորհրդային Հայաստանում, վստահեցնում է ու հիշում Խորհրդային անցյալը։ Սովետական միության ժամանակ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ եղել է ներգաղթ։ Կոմունիստները չեն հավատում անկախությանը, նրանք Հայաստանի ապագան տեսնում են Ռուսաստանի ձեռքի տակ։ Իշխանության էլ որոշել են գալ, անդամակցելով դեռևս գոյություն չունեցող Եվրազիա միությանը, որն ըստ կոմունիստների կլինի հայերի ապահով կյանքի երաշխիքը։ Կոմունիստ Անդրանիկ Ղուկասյանը, չնայած ֆինանսական խնդիրներին, լավատես է։ Անահիտ Կարապետյան, Արտակ Բրության, Մոլորակ։ 80 տարեկանում մահացել է հայկական արմատներով Պետերբուրգի հայտնի նկարիչ Զավեն Արշակունին։ Նա փայլուն կրթություն ուներ։ Գեղարվեստական դպրոց, Ռեբինի անվան գեղանկարչության քանդակի և ճարտարապետության ինստիտուտ։ Իր նկարները Արշակունին գրում էր Մարտիրոս Սարյանի ազդեցությամբ։ Զավեն Արշակունին հայտնի դարձավ 11-ի խմբին միանալուց հետո, որտեղ էին նաև 9 գեղանկարիչ և հանրահայտ ռուս քանդակագործ Կոստանտին Սիմունը։ Արշակունը վրսին են պատկանում բազմաթիվ հետաքրքիր նկարներ, բնապատկերներ, նատյուրմորտներ, դիմանկարներ։ Զավեն Արշակունին ձևավորել է Պետերբուրգի տարբեր թատրոնների 9 ներկայացում, նկարազարդել է բանաստեղծությունների գրքեր, պատրաստել է մոնումենտալ որմնանկարների ու զարդանախշերի ուրվանկարներ, զբաղվել փորագրությամբ։ Սոցիալական վատ պայմաններում ապրող ընտանիքների մասին ստիպված ենք հաճախ խոսել։ Մարզի տարբեր համայնքներում բազմաթիվ են ուշադրության կարիք ունեցող ընտանիքները։ Նրանց հոգսերը երբեմն քննարկման առարկա են դառնում և ընտանիքը հայտնվում է համապատասխան կառույցների ուշադրության կենտրոնում, ինչպես այս դեպքում։ Լիանա Մխիթարյանը շարունակում է ներկայացնել Վանաձորցի Սեդրակյանների ընտանիքի խնդիրներն ու այս անգամ նաև արձագանքները։ Երբ օրեր առաջ բարձրաձայնեցինք Սեդրակյանների ընտանիքի սոցիալական ծանր պայմանների մասին, արձագանքը չուշացավ։ Հենց հաջորդ օրը լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը խոստացավ հեռուստացույց նվիրել ընտանիքին։ Թեև առանց բարձրաձայնելու էլ նրանց ու նման կարգավիճակ ունեցող այլ ընտանիքների մշտապես է օգնություն ցուցաբերվում։ 2008-ից Սեդրակյանները ևս լոռու մարզպետարանի ընտանիքի երեխաների ու կանանց իրավունքների պաշտպանության բաժնի հոգացության տակ են։ Բացի մասնավոր օգնությունները այս ընտանիքի երեխաներին պետությունն է աջակցում։ Հիշեցնենք, նրանցից երեքը Վանաձորի խնամքի կենտրոնում են սովորում։ Այս ամենը գտնվում է մեր ուշադրության կենտրոնում և ինչպես նաև հաստատության, քանի որ հաստատությունը աշխատում է ոչ միայն երեխաների հետ, այլ նաև ընտանիքների, այսինքն կարիքների գնահատումը, երբ որ արվում է նաև ընտանիքի կարիքների գնահատում, որպեսզի մենք հասկանանք, թե ինչպիսի իրավիճակում է գտնվում ընտանիքը, արդյոք երեխաներին խնամքի կենտրոնում, ուրեմն խնամքը ապահովելով մենք կարողանում ենք օգնել ընտանիքին ոտքի կանգնելու, որտեղ հիմնական նպատակը երեխաներին օգնելու դա է։ Հոգեբանով են օգնում, ասենք հագուստով, սնունդով, ես միշտ էլ ասել եմ, որ գոհ եմ, ես շատ ուրախ եմ, հա, պայմանը ես, որ շատ վատա, ես երեխեքին ուղարկել եմ խնամք։ Մենք այսօր իրականացնում ենք շատ հաճելի մի առաքելություն, Սեդրակյաների ընտանիքին լորում մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից նվիրել ենք հեռուստացույց։ Վանաձորի քաղաքապետարանի կողմից էլ շատ մոտ ապագայում նախատեսվում է բնակարաններ կառուցել ու տրամադրել այս ու նմանատիպ այլ ընտանիքների։ Ի դեպ, այս ընթացքում պարզադարձել, որ հարևանությամբ բնակվում է նաև Հասմիկ Սեդրակյանի եղբոր ընտանիքը, կրկին սոցիալական ծայրահեղ սուղ պայմաններում։ Մարզպետարանի կողմից այս ընտանիքին նախատեսվում է վառելապահով ապահովել։ Հետագա օժանդակություն ևս խոստանում են։ Առաջիկայում ըստ Նարեկ Սարգսյանի դա կդրսևորվի առողջապահական օգնության տեսքով։ Լիանա Մխիթարյան, Վազգեն Մինասյան, Մոլորակ։ Տերիեր Մեյսին, որը հեշտությամբ տեղավորվում է բաժակի մեջ, ճանաչվել է աշխարհի ամենափոքրիկ շնիկը։ 3 ամսական փոքրիկի հասակը ընդամենը 7 սանտիմետր է, մարմնի երկարությունը 12 սանտիմետր, կշռում է ընդամենը 250 գրամ։ Շնիկի սեփականատիրոջ Լեհ Անապոլի խոսքով, ծնվելիս նա ընդամենը 45 գրամ է եղել։ Աննան անհանգստացել է Մեյսի առողջության համար և նրան կերակրել է ներարկիչով։ Մեյսին ռեկորդների գրքում կգրանցվի միայն 1 տարեկան դառնալուց հետո, մինչ այդ նա համարվում է աշխարհի ամենափոքրիկ շնիկը։
Տարվա լավագույն երգչուհի այս տարի ով կարժանանա այս տիտղոսին, ովքեր են հիմնական հավակնորդները փորձել են բարձել ՍԴԿՄ-ի մեր գործընկերները։ Լիլիթ թե Սոֆի լրատվական դաշտում վերջին շրջանում բավական հաճախ է քննարկվում, թե այս երգչուհիներից ով կարժանանա տարվա լավագույն երգչուհու կոչմանը։ Մենք որոշեցինք հարցման միջոցով պարզել, թե նրանցից որ մեկին է մեր հասարակությունը տալիս առավելությունը։ Սոֆի Մխեյանը։ Մերվի Սոֆի Մխեյանը։ Չգիտենք, մենք ուշ բան շոու բիզնեսին հայկական ուշադրություն չենք դարձնում։ Սոֆի Մխեյան։ Ես նույնպես այդ կարծիքին եմ։ Սոֆի Մխեյան երևի։ Կարծում եմ Սոֆի Մխեյանը։ Սոֆի Մխեյան։ Երևի Լիլիթ Հովանեսյանը։ Հաշվառելով, որ վերջի իմ ծանոթները լսում են Լիլիթ Հովանեսյանն ավելի շատ, երևի թե Լիլիթը։ Ես կարծում եմ։ Հետո արժանի է։ Օй, գիտեք, ես ինձ երկուսի ստեղծագործությունն ինչ որ հավանում, ինձ համար մեկ այն։ Լիլիթ շատ է աշխատել, չգիտեմ, չեմ կարա ասեմ։ Լիլիթը երևի։ Իսկ դու։ Երևի Լիլիթ Հովանեսյանը, իր ձայնային տվյալները երևի ավելի լավն է։ Ավելի հավանական է Լիլիթ Հովանեսյանը, չնայած ես չեմ սիրում իրեն, բայց դա։ Երևի Լիլիթ Հովանեսյան։ Երևի Լիլիթ Հովանեսյան։ Ճիշտ ասած, ես ոչ նրան եմ սիրում, ոչ էլ նրան։ Թողարկման այս հատվածը եղանակինն է, որի մասին ամեն ինչ գիտի Էռնա Անտոնյանը։ Էռնա բարև։ Բարև Աննա։ Էռնա, ինչ հետաքրքիր եւ ուշագրավ լուրեր կան աշխարում։ Ասեմ, որ հետաքրքիր չգիտեմ որքանով, բայց որ ուշագրավ ու ցավալի, դա հաստատ։ Խոսքս Հնդկաստանի մասին է։ Հզոր հակաciclonով պայմանավորված տեղատարապ անձրևները հնդկական Անդրապրադեշ նահանգում 22 բնակչի կյանք են խլել։ Ու հեղեղները կատվածահար են արել ավտոմոբիլային եւ երկաթուղային կապը, լուրջ վնաս են հասցրել Բերքին։ Նախորդչապատ Հնդկաստանում փոթորկում էր Նիլամ ciclon-ը, որը Անդրապրադեշի հարևանությամբ տեղակայված Թամի Նադու նահանգում խլել էր 10 մարդու կյանք։ Արա լորիում հուսադրող ինչ կա եղանակի հետ կապված, ինչ հագնի լորեցին վաղը։ Ի տարբերություն Հնդկաստանի, մեզ մոտ ավելի ջերմ է եղանակը, Աննա։ Ըստ Մետեո TV-ի, դեպի հարաբերություն արևմուտքից մոտենում է տեղումնաբեր զանգված, որը մեզ կհասնի շաբաթվա վերջում։ Հանգստյան օրերին շրջանների մեծ մասում կա տեղումների հավանականություն, իսկ մինչ այդ այս գիշեր եւ նոյեմբերի 7-ին եղանակը հարաբերությունում կպայմանավորվի բարձր ճնշման դաշտով։ Ողջ հանրապետությունում կդիտվի առանց տեղումների, օրվա մեծ մասը արևային եղանակ։ Օդի ջերմաստիճանն ամփոփող կլինի։ Ցերեկային ժամերին առայժմ կպահպանվի տարվա այս ժամանակահատվածի համար ջերմի եղանակը։ Լորի մերձի քաղաքների եղանակը Ալավերդիում գիշերը կլինի 8, ցերեկը 19, Սպիտակում գիշերը 5, ցերեկը 18, Ստեփանավանում գիշերը 6, ցերեկը 18, իսկ Մարսկենտրոն Վանաձորում գիշերը 5, ցերեկը 18 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում սպասվում է մինչև 22 աստիճան տաքություն։ Աննա, ասեմ, որ եղանակային կանխատեսումներն այսօր ասքանն էին, ժպտացեք հաճախ։ Դեն շարունակենք վայելել աշունը, իսկ մոլորակ լրատվականի այսօրվա գլխավոր թողարկումն այսպիսին էր, մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս և մաղթում ամենայն բարիք։